Ես Հասմիկն եմ, ապրում եմ Մեծ Այրում գյուղում, 6 անչափահաս բալիկներիս ու ամուսնուս հետ։ Ապրում եմ այս տանը, որը նույնիսկ իմը չի։ Շնորհակալ եմ Արիս եւ Թելմա ամուսիններին իմ ընտանիքին աջակցելու խոզով։ Նոր եմ իմացել անկեղծ ասած նրանց բարեգործությունների մասին, բայց շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ իրենց։ Ինչքան որ Աստված իրենք տվել են ինձ, հարյուրապատիկ անգամ շատ Աստված իրենց տա։ Աստծու թևը լինի իր ընտանիքի, իրենց ընտանիքի վրա։ Շնորհակալ ենք եւ ձեզ։ Ուրեմն Հասմիկ ջան, ես նաև ուզում եմ շեշտեմ, որ շատ աշխատասեր ընտանիք հա Հասմիկի ընտանիքը, այ էս տղայից, որը 6-րդ դասարանում է, չէ՞։ Մինչև այ են իրան մամայի օգնականը, որ պուճուրիկին պահում է, գնում են հայրիկի հետ անտառ, այսքան փոքր, բայց փայտ են հավաքում։ Երեխաները շատ լավ են սովորում, լսեցի դպրոցում, ապրեք շատ։ Խնդիրները շատ են, ապրելը այնքան էլ հեշտ չի, բայց աշխատում ենք, փորձում ենք ու պարտավոր ենք մեր երեխաներին պահենք, մեծացնենք։ Այո, շատ շատ ապրեք։ Շնորհակալ եմ բարերարներին։ Կարելի է խոզերին էլ նկարենք։ Անպայման, Գնացինք դե։ անպայման։ Երեխեք, շարքով կանգնում։ Չէ, չեն, չի կա։ Վայ, մի րոպե, փչացրիր վիդեոս։ Շնորհակալ եմ Արիս ու Թելմային, Թելմա ամուսիններին, իմ ընտանիքին այս խոզերով աջակցելու համար։ Շնորհակալ եմ, երկար կյանք ունենան, Աստծո թևը իրենց ընտանիքի վրա լինի։ Այն ինչքան որ իրենք ինձ են տվել, հարյուրապատիկ չափով Աստված իրենց տա։ Շնորհակալ եմ։